Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Սամոսադեն հայտնաբերվեր են 5 ժայռափորքերի զմաններ, Գիլիկայեն գտնվերը 4000 դարեկան ցիտաբուդուղի գորից։ Վանալիջին մեջ խորդակվեր է քաղտականներ փոխադրող նավը, իրավիճակը Սուրյո մեջ։ Թուրքիան գեննարազմածովային գայան ստեղծել Գիբրոսի հյուսիսային բռնակրաված մասին վրա։ ԱՄՆ-ի թեմ հայց պիտի ներկայացվի սուրյական նավթի գողոբուդին պատճառով։ Սևանի ավազանեն գտնված եզակի հնագիտական նմուշները ներկայացվեցան Երևանի թանգարանին մեջ։ Արևմտյան Հայաստանի Սամոսադ Ադիյաման նահանգի քահադաշրջանի քյուղացիները հռոմեական ժամանակաշրջանին պատկանող գոթողային ժայռափորդ ամպարան կդերեն։ Բաղբաշը քյուղի բնակիչներն մեգուտաշտին քյուղացիները նկատեն սենյակացև կառույցի մմուտքը։ Բարձևերը, որ անհրոմեական ժամանակաշրջանին պատկանող գոթողային ժայռափորքերը զման է, որու թե բիշինություն տանող մեկ մուտքը հայտնի է, իսկ թամպարանի ներսը գտնվող ձիսական կառույցը քանդված է։ Իշխանություններն սկսել են պատմական կառույցը քրանցելու և պաշտպանելու ուղղությամբ տարբող աշխատանքներ։ Գիլիկիա գտնվող Օյլյում Հոյուկի բեղումներու ընթացքին 4000 դարված ցիտաբդուղի գորիս կդերեն։ Այժմ ուսումնասիրվի, թե արդյոք գտնված պատմական գորիզը նույն գենը կգրե, ինչ այսօր կգրեն տարածաշրջանի աճեցվող ցիտաբդուղները։ Բեղումներու ընթացքին հայտնաբերված 4000 դարվա վաղեմության ցիտաբդուղի գորիզներուն հետ մեկտեղ գտնվել են նաև բազալտե աղացքարեր, որոնք ենթադրաբար օգտագործվել են ցիտաբդուղի արդարության մեջ։ Վանալիջի մեջ խորդակվեր է քաղտականներ փոխադրող նավը, որուն հետևանքով զոհվեր է 7 մարդ, այսօր մասին հայտնել է Անադոլու քործակալությունը։ Գնշի, որ փրկվել է 64 քաղտական, Վանի նահանգը, որ կսահմանակցվի Իրանին, դարանցիկ շրջան է Աֆղանիստանեն և Պակիստանեն քաղտողներու համար, որոնք անօրինականորեն գանցնին Թուրքիո սահմանը և կփորձեն հասնել Եվրոմիության երկիրներ, հաղորդել է ՌԻԱ Նովոստին։ Սուրյո կառավարական բանակը ջիհադիստներուն ետ մղեր է Փապուլին, քյուղի մոտակայքին գտնվող Գամուրջենի և Խիշ քաղաքի մոտակայքեն։ Վերջին օրերուն կառավարական բանակը առաջ կընթանա Իդլիբի սահմանային ամբողջ կոդի երկայնքով։ Գահաղորդվի նաև, որ կառավարական ուժերը վերականգներ են վերահսկողությունը Թել Ալ-Խադրա, Ջալբանի, Բասրա, Թուվիլ Ալ-Խալիբի և Զահաբիա քյուղերու վրա։ Թահրիրը շամիզինյալները առանց կրվի լքերեն քանի մը քյուղ, զարկացնելով քրոհը այսօր արավոտյան կառավարական բանակը ջիհադիստներուն ետ շբրդեց M5 մայրուղ են, որ Հալեբը կգաբե Դամասկոսի հետ։ Այժմ սուրյական բանակի հարաչաբաս ստորաբաժանումները կգտնվին Մար, Հատաթի, Թրկական, Թիդագեդեն 3 կիլոմետր հեռավորության վրա, անոնք կսպասեն հիմնական և օժանդակ ուժերու ժամանումին։ Թուրքիան գերնարազմածովային գայան ստեղծել Գիբրոսի հյուսիսային բռնակրաված մասին վրա, ինչպես Միլի եթերթը կդեղեկացնե փորձակետներու խումբը, Գեհեդազոդե շրջանը, որպեսի որոշի կառուցվելի գայանին դեղը։ Աղբյուրին համաձայն թուրք փորձակետները կհետախուզեն Ֆամակուստա քաղաքի մոտ գտնվող վայրը։ Նոր ռազմական թաղամասերու և ռազմածովային գարույցներու շինարարություն կնախատեսվի, բայց առանց իրամթերքի պահեստի։ Ինչպես կնշե թերթը, ռազմածովային գայանը գղզին մեջ պիտի ուժեղացնե նավերու արագ տեղակայումը և պիտի արագացնե անոնց տեխնիկը սպասարկումը, նորոգումը և մատակարարումը, ապահովելով ռազմածովային և օդային դարերու երկարաժամկետ տեղակայումը։ Սուրյո իշխանությունները կպատրաստվին հայց ներկայացնելու ԱՄՆ-ի թեմ երկրնավթային բաշարները գողոպտելու պատճառով։ Չորեքշաբթի օր հայտարարվել է նախակաբաշար Ասադի խորհրդական Բուսեյնա Շահաբանը, կդեղեկացնե ՌԻԱ Նովոստին։ Սուրյական Արաբական Հանրապետության իշխանությունները ուսումնասիրեն դարբերակները, թե ինչ օրինական միջոցներ կրնան ցերնարգվին միջազգային մագարտակով, որպեսի հայց ներկայացվի ընդդեմ ԱՄՆ-ի, քանի որ ան կկողնա սուրյական նավթը և կխախտե ՍԱՀ-ի ինքնիշխանությունը, ասել է Շահաբանը Լիբանանյան Ալ-Մայադին հեռուստալիքի հարցազրույցին։ Անընդ կձեր է, որ սուրյական տարածքը ու նավթահանքերը պիտի ազատեն ամերիկյան և այլ ներկայութենե։ Սուրյո նախագաբաշար Ասադը հայտարարել է, որ ԱՄՆ-ն Թուրքիային կվաճարե սուրյական նավթահանքերեն գողոպտված նավթը։ Երևանի պատմահինակիրական արքելոս թանգարանի ժամանակավոր ցուցադրություններու սրահին մեջ կայացավ հայ ագանավոր հնագետ Աշխարհափեկ Կալանթարի հիշատակին նվիրված Ուեթուրի Էթյունի երկրի հնագիտական ժառանգությունը խորակիրով ժամանակավոր ցուցադրության հանդիսավոր բացումը։ Արմենպրեսի հետ իր զրույցին արքելոս թանգարանի տնօրեն Միքայել Բադալյանը նշեց, որ ցուցադրությամբ ներկայացված են Սևանալիջի ավազանի տարածքեն գտնված եզակի նմուշներ, ասոնք անքնահատելի և եզակի զարդեր են։ Շատ քիչ էր գիտեն, որ Մերլեն աշխարհին եղած է Ուեթուրի Էթյունի գոչվող երկրամաս Սևանի հարավարևմտյան մասեն մինչև հարավային մաս ինգած հատվածին։ Ժամանակավոր ցուցադրությունը այցելուներու համար փացվի դիլա մինչև մարտի 20-ը։ Հաջորդին թեզի կներկայացնենք խորոդի ստեղծագործությունը։
Zamis torge eran heran horodig hay horodig bolor eres bastig veran horodig hay horodig bolor eres bastig veran Սարը վագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական գայքեր չեն, մնացեք խաղաղությամբ։